Ինչ ա, սենց ակնհայտ զգացում, երբ որ ես Q5-ից նստում եմ F30-ը, F30-ի ղեկին իմ տեսադաշտի ահավոր սահմանափակում եմ զգում։ Սաղ մեքենաները ինձնից մեծ են, նույնիսկ այս սենց սեդաններից ավելի ցածր եք դուք նստած F30-ի մեջ, պարզ ա, սենց ավտոբուսների դեպքում կապ չունի ինչի մեջ ես, մեկա դեմիցդ մի սենյականոց բնակարան ա գնում, բայց առհասարակ դու տեսնում ես քեզնից մի մեքենա առաջ, հետ, աջ, ձախ։ Սենց ուզում ես մեկին անցնես, բայց դու իրա դիմացը չես տեսնում, քո կողքը մեքենա կա, բայց իրա կողքը չես տեսնում, որ կարող ասեք մեկը գալիս է իրա կողքը, ու հեսա ինքը փախցնելու է քո դեմը։ Իսկ երբ որ ես Q5-ի ղեկին եմ, արդեն մի քանի մեքենա առաջ, հետ, սաղ տեսնում, որտեվ իմ դիրքը բարձր է։ Ու եթե ինչ-ինչ պատճառներով իմ մտքով անցնի ինչ որ մանևրներ անել, ես ավելի վստահ եմ անում, որովհետև տեսնում եմ սաղ ինչա կատարվում։ Սեդանի դեպքում դուք սահմանափակում ունեք ձեր տեսադաշտի, պետք է մի 100 անգամ սենց թեքվեք, նայեք գլուխը մի քիչ էս կողմ, էն կողմ ու այդ արանքում կորցնում եք ձեր թանկագին վայրկյանները։ Իսկ կրոսովերի դեպքում սենց ուղղակի մի հայացքով նայում ես, հասկանում ես սաղ ով ոնց ու սենց վզ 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 արանքներով գնում ես։ Դրա համար երբ որ ինձ հարցնում են, որ ավտոն է սենց ավելի դինամիկ, սպորտային կարողանում քշես, իմ պատասխանը միանշանակ Q5-ն է։